Հստակ։ Շնորհակալ եմ։ Շարունակեք։ Վերահսկում եմ խնդրում մեր հայրենակիցներից նիստը ընդմիջելու համար, թեպետ դա մեր կամքով չէր։ Պարոն Քոչարյան, համաներումից օգտվել են շուրջ 1300 քաղաքացիներ։ Նշեմ, որ օրենքի ընդունման պահին, համաներման մասին օրենքի ընդունման պահին 2021 թվականին ունենք հետախուզվող 11106 քաղաքացիներ։ Այսինքն օրենքից համաներումից օգտվել է միայն 12%-ը։ Այսինքն մենք համարել ենք արել, որպեսզի բոլորը օգտվեն, ընդհանրապես 12%-ն է օգտվել։ Ի տարբերություն սրա իմ օրենքից օգտվել է հավանական շահառուների մոտավորապես 20%-ը եւ առաջիկայում նույնպես ակնկալում եմ, որ այս հետախուզվող 1200-ից առնվազն 20%-ը կօգտվեն օրենքից եւ պետական բյուջե կմուտքագրվի եւս $5 միլիոն գումար եւ նաեւ այս քաղաքացիները կվերադառնան։ Պետք է նաեւ աշխատանք տանենք, որպեսզի մեր այն քաղաքացիները, ովքեր չեն օգտվել այս օրենքից, չունեն գումար կամ որոշակի խնդիրներ ունեն, որպեսզի լուծվի այդ խնդիրները, նրանք նույնպես վերադառնան, օգտվեն այս օրենքից եւ նրանց նկատմամբ հարուցված քրեական գործերը կարճվի եւ հետախուզումը դադարի, որպեսզի նաեւ իրենք ինտեգրվեն մեր հասարակությունում կյանքի, կամ եթե հետ են մեկնելու այն երկիր, որտեղ մշտական բնակության մեջ են, ունենան անձնագիր եւ փախածի կարգավիճակով առանց անձնագիր շարունակեն ապրել։ Ես այդքան հասկանալով մենք մի բան մեկ էլ նկատեցի 8 եւ 10 միլիոն դրամի մասին ծառայության ժամկետը նախկինում մենք 8 միլիոն էր մեկ ամիսը հիմա դուք հնչեցրեցիք 10 միլիոն սխալ եք հնչեցրել այ 8 միլիոն ճիշտ դե որ բան չլինի էլի շատ լավ հարակից զեկուցման համար հանձնաժողովի նախագահի Արմեն Խաչատրյան խնդրում Շնորհակալություն նախագիծը վերաբերում է հենց այս պահին արդեն 1300 հոգու ովքեր գտնվում են հետախուզման մեջ եւ իհարկե այս թեւը փոփոխական է եւ պարոն Սարգսյանը ամբողջությամբ ներկայացրեց եւ պատասխանեց հարցերին ես խնդրում եմ որ կողմ քվեարկեք նախագծին Շնորհակալություն պարոն Խաչատրյան հարցեր հարակից զեկուցողին հարցեր չկան հերթագրում ելույթների համար Գեղամանուկյան խնդրում Իհարկե տարիներ շարունակ երկար տարիներ ազգային ժողովի տարբեր գումարումներում այս հարցը քննարկվել է քրեական հետապնդման տակ գտնվող զինվորական ծառայությունից խուսափող անձանց հայրենիք վերադառնալու ծառայություն իրականացնելու քրեական հետապնդում դադարեցնելու բայց շարունակում է հարցը չլուծված մնալ բոլորիս հասկանալի նաև տարբեր պատճառներով ցավոք սրտի հիմա էլ լուծում չի որովհետև պարոն Սարգսյանի նախագիծը նախորդ անգամ որ կար վստահ եմ որ բոլոր պատգամավորները տասնյակ հարյուրավոր նամակներ գրություններ են ստանում երբ տարբեր երկրներում գտնվող երիտասարդներ գտնում են քրեական հետապնդման տակ բայց զրկված են նման ծավալի գումարներ ունենալու հնարավորությունից եւ չեն կարողանալու վճարել այսպիսի խոշոր գումարներ եւ վերադառնալ հայրենիք ակամա այդ ամբողջ քննարկման ժամանակ հիշում եմ ծնողներից մեկին որդին Լեհաստանում է սովորել հետո աշխատում է ամեն անգամ զանգարում է բա ինչ կա ինչ հնարավորություն կա որտեղ որդից այդ չափի գումար չի կարող վճարել իրականում խնդրի ամբողջական լուծում չի սա Շատ լավ դուրը խնդրում եմ փակեք Կառավարության կողմից Պաշտպանության փոխնախարար Արման Սարգսյանը թող Պաշտպանական գերատեսչության նկատառումները մեզ ներկայացնի, որից հետո մենք քվեարկենք, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, մեծ հաշվով նախաձեռնությամբ հանդես եկած պատգամավորի կողմից առավել հանգամանալից ներկայացվեցին թե վիճակագրական տվյալներ եւ թե ընդունման անհրաժեշտությունն ու տրամաբանությունը եւ կառավարությունը սույն փոփոխության իմաստով որևէ առարկություն չունի եւ օրենքի ընդունման նախագիծը մեզ համար ընդունելի է։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Եզրափակիչ ելույթի համար պարոն Խաչատրյան, պարոն Սարգսյան, խնդրում։ Շնորհակալ եմ, անդրադառնամ միայն Գեղամ Մանուկյանի պնդմանը, որ օրենքի նախագիծը ամբողջությամբ հարցը չի լուծում։ Պարոն Մանուկյան, այս նախագիծը ելույթին անդրադառնամ։ Այո։ Խնդրում։ Պարոն Մանուկյան, նշեմ, որ այս օրենքը ամբողջությամբ լուծում է հարցը
Ինչու՞, որտեղ ի տարբերություն 2024 թվականից ընդունված սահմանված կարգի խախտման պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիների մասին օրենքի, որը մինչև 2019 թվական անընդհատ երկարացվել է, այս օրենքը լուծում է հարցը մեկընդմիշտ, այսինքն հաջորդ գումարումներում կարիք չի լինելու նոր փոփոխություն կատարելու։ Այն անձինք, ովքեր ում 27 տարին լրացած կլինի, կարող են օգտվել այս օրենքից։ Իսկ գումարների մասով քաղաքացիներ ունենք, ովքեր նշում են, որ ասում են 15 միլիոնը բավականին մեծ գումար է եւ չենք կարող վճարել։ Մենք այդ քաղաքացիներին ասում ենք, ես որպես օրենքի հեղինակ ասում եմ հետեւելը. հարգելի քաղաքացի, եթե չունես 15 միլիոն, վճարի 8 միլիոն, ծառայի 1 ամիս ժամկետով։ Քանի որ դու բաց ունես ծառայության, չես ծառայի, քո համադասարանցիները, քո տարիքակից եղբայրները ծառայել են, դու չես ծառայ։ Դու պետքա բացը լրացնես կամ ֆինանսապես, որպեսզի քո փոխարեն ուրիշներին բերենք ծառայության, կամ ծառայության գալով։ Եթե 8 միլիոն էլ չունես, արի 6 ասված ծառայության 5 միլիոն դու։ Եթե 5 միլիոն էլ չունես, արի 1 տարվա ծառայության ընդամենը 2.5 միլիոն դրամ դու։ Կամ եթե ընդհանրապես գումար չունես, մեր մյուս 9 տղաների նման, արի ծառայի 24 ամիս ժամկետով, ոնց որ քո հասակակիցներն են եկել ժամանակին ծառայել ու գնաց բավի քո գործով։ Եթե մենք այս գումարները չսահմանենք, դա կլինի անարդար իրենց ժամկետում 18 տարեկանում ծառայության գնացած քաղաքացիների նկատմամբ։ Այսինքն կստացվի քաղաքացին ոնց որ օրինակ 2004 թվականին մի զորակոչի համար բացակայած վճարում են ընդամենը 100,000 դրամ, քրեական գործը կարճվում էր։ Այսինքն իր ընկերները գնացել 18 տարեկանում 2 տարի ծառայել են, ինքը 27-ից հետո վերադառնում էր, եթե մի զորակոչի էր ընդամենը բացակայել, 100,000 դրամ էր վճարում, օրենքով քրեական գործը կարճվում էր, ազատվում էր։ Դա անարդար մոտեցում էր ծառայողների նկատմամբ։ Սա բերում է հավասարության նշան է դնում ծառայողների եւ չծառայողների միջև, այսինքն չծառայողները ենթադրվում է, որ այդ ընթացքում այդ 9 տարիների ընթացքում 18-ից 27 ուսում են ստացել կամ աշխատել են, կարող են բերել եւ այդ գումարները վճարել կամ եթե չունեն գումար կամ չեն ցանկանում վճարել, կան ծառայեն եւ հայրենիքի նկատմամբ պարտքը մարեն։ Շնորհակալություն, քվեարկության եմ դնում։ Զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումները փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընտրոսման ընդունելու եւ դրական եզրակացություն ստանալու դեպքում լիագումար նիստերի օրակարգ ընդգրկելու հարցը։ Ովքեր են կողմ։ Պարոն Մանուկյան, քվեարկության ենք։ Ովքեր են դեմ, ձեռնպա, չկա, ձեռնպա։ Շնորհակալություն, անցնում ենք հաջորդ հարցին, բայց ես ասեմ, որ պարոն Մանուկյան, ըստ էության մենք կանոնակարգ օրենքի հետ խնդիր ունենք եւ Տիկին Մանուկյանը եւ իր գործընկերը այստեղ որպես եթե լրագրող են ներկա